Հովհաննէս Առաքեալի ընդհանրական առաջին թուղթը, գլուխ 3 եւ 4։ Սիրելիներ, եթէ մեր սրտերը մեզ չդատապարտեն, համարձակութիւն կ'ունենանք Աստծո առաջ։ Եւ ինչ էլ որ հայցենք, կստանանք նրանից, որովհետեւ պահում ենք նրա պատուիրանները եւ կատարում նրան հաճելի բաները։ Եւ նրա պատուիրանը այս է, որ հաւատանք իր Որդու՝ Յիսուս Քրիստոսի անուանը եւ սիրենք միմյանց, ինչպես որ նա պատուիրեց մեզ։ Եւ ով պահում է նրա պատուիրանները, բնակվում է Աստծու մեջ, եւ Աստուած նրա մեջ։ Եւ մեր մեջ Աստծու բնակվելը իմանում ենք Սուրբ Հոգու միջոցով, որը նա տվեց մեզ։ Սիրելիներ, մի հաւատացէք ամէն մի հոգու, այլ փորձեցէք հոգիները, թէ արդեօք Աստծուց են, որովհետեւ բազում սուտ մարգարէներ են երեւան եկել աշխարհում։ Եւ մենք սրանով ենք ճանաչում Աստծու հոգին։ Ամէն մի հոգի, որ դաւանում է Յիսուս Քրիստոսին, մարմնով եկած, նա Աստծուց է։ Եւ ամէն մի հոգի, որ չի դաւանում Յիսուս Քրիստոսին մարմնով եկած, նա Աստծուց չէ։ Եւ այդ հոգին նեռինն է, որի մասին լսել եք, թէ գալու է, եւ արդէն իսկ աշխարհում է։ Դուք Աստծուց էք, որդեակներ, եւ յաղթեցիք նրանց, որովհետեւ հոգին, որ ձեր մեջ է, աւելի մեծ է, քան նա, որ կայ աշխարհի մեջ։ Նրանք աշխարհից են, դրա համար էլ աշխարհի բաների մասին են խօսում, եւ աշխարհը լսում է նրանց։ Մենք Աստծուց ենք։ Ով Աստծուն ճանաչում է, լսում է մեզ, իսկ ով Աստծուց չէ, չի լսում մեզ։ Սրանից է, որ ճանաչում ենք ճշմարտութեան հոգին եւ խաբէութեան հոգին։